Բարև ձեզ։ Բաց TV-ն կրկին եթերում է եւ մենք ցուցում ենք մեր աշխատանքային նոր շաբաթը մեր մշտական ունկնդիրների հետ։ Իհարկե ամեն շաբաթ մեզ համար դա նոր սպասում է, նոր էսպես բարի ցանկությունների սկիզբ։ Տեսնենք այս շաբաթը մեզ ինչ կտա եւ իհարկե հարցերն էլ շատ են, որոնց մասին այսօր զրուցելու ենք Հայ կարծողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ, Համլետ։ Ուրախ եմ, որ նորից մեր տաղավարում եք, որովհետև աշխատանքային նոր շաբաթ ենք սկսում եւ հատկապես այն ձեզ հետ սկսելը միշտ հաճելի է, քանի որ գիտեմ, որ դուք ինչպես միշտ մեզ հետ լինելու եք մինչև վերջ, ազնիվ, բաց, թափանցիկ։ Տեսեք, Տավուշի չորս գյուղերի տալու չտալու հարցը շարունակում է մնալ ուշադրության կենտրոնում եւ շատ այսպես ասի, եթե փորձենք մի փոքր ավելի հումորով, հիշեցնում է հայտնի ֆիլմին Ոսկե ցելիկին, որտեղ ժողովուրդը ասում է չեմ տալու, Փաշինյանն ասում է կտամ, հասկանում եք, եւ սա իհարկե խոսում է այն մասին, որ իսկապես իրավիճակը գնալով ավելի է խորանում։ Դուք ինչ մոտեցում ունեք։ Համլետ, ես ուզում եմ ուշադրությունը դարձնել այն փաստի վրա, որ իսկ ով է պահանջել, ով է պահանջ ներկայացրել Հայաստանին։ Նրա մասին, որ հայկական ուժերը միակողմանի պիտի շփման գծից հետ քաշվեն, ըստ էության Ադրբեջանում ամենաբարձր պաշտոնյան ով խոսել է, եղել է փոխվարչապետը։ Այսինքն, սա մեկ հետաքրքիր հանգամանք, որ Իլխամ Ալիևը ցանկացած պահ եկած դեպքում երբեք չի խնայում հայերին եւ ամենակոշտ հայտարարություններով, ձևակերպումներով հանդես է գալիս, բայց այս անգամ պարս չի, թե իսկ արդյոք գոյություն ունի նման պահանջ Հայաստանին միակողմանի շփման գծից հետ քաշել իր զորքերը։ Հասկանալի է, որ ոչ մի միջազգային պրակտիկայի կամ միջազգային նորմերի տրամաբանության մեջ նման պահանջ չի կարող հիմնավոր լինել, այսինքն նման պահանջը նման նորմերով չի կարող հիմնավոր լինել։ Այն պարագայում, որ գոյություն ունի շփման գիծ, գոյություն ունի միջազգային հանրության կողմից ճանաչված Հայաստանի տարածքի օկուպացիա, դրա մասին Եվրոմիության խորհրդարանի բանաձևում պարզ ասված է, եւ նման պայմաններում Ադրբեջանը պաշտոնապես իհարկե չի կարող Հայաստանին ներկայացնել պահանջ միակողմանի իր զորքերը շփման գծից հետ քաշել։ Ինձ համար դա ակնհայտ է, եւ դրա համար Ադրբեջանում եւ չկա պաշտոնական պահանջ։ Վաղը մյուս օր, եթե Ադրբեջանին մեղադրանք ներկայացվի, որ դուք սպառնալիք եք հնչեցրել Հայաստանի նկատմամբ, սպառնալիքի ազդեցության տակ Հայաստանը միակողմանի հետ է քաշել իր զորքերը շփման գծից, Ադրբեջանի ղեկավարությունը կասի, որ պիսի բան չի եղել։ Փոխվարչապետը իրավասու չի խոսել պետության անունից նման հարցերում, ակնհայտ է դա, նաև Ադրբեջանի սահմանադրությունը։ Այսինքն Ադրբեջանը ասելու է, եթե պատկերացնենք, որ նման բան տեղի ունենա, իրենց դիրքորոշումը լինելու է, որ դա հայերը իրենք ինքնուրույն արեցին։ Դա հայերի բացարձակապես վախերն են, ցանկություններն են Ադրբեջանը, իբրև թե այդպիսի բան չի պահանջել։ Սա է ակնհայտորեն լինելու Ադրբեջանի դիրքորոշումը։ Այսինքն սա հարց է առաջանում, իսկ ինչու է դեպքում Հայաստանի վարչապետը գնում է Տաուշ եւ այնտեղ այսպիսի հարց է առաջ քաշում բնակիչների առջև։ Այդտեղ էլ մյուս հարցը կա։ Տեսեք, ենթադրենք, Համլետ, անհրաժեշտ է ընդունել այդպիսի որոշում։
ինչ որ միակողմանի զիջում անել Ադրբեջանին, ելնելով շատ կարևոր Հայաստանի համար ենթադրենք շատ մեծ նշանակություն ունեցող հանգամանքներից։ Տեսականորեն կարող է այդպես լինել։ Ինչպես պիտի վարվի պետությունը։ Իհարկե պետությունը այդ դեպքում պիտի այդ բնակիչներին կայացնի որոշում, որ այդ տարածքները, այն գյուղերի տարածքները, որոնք որ անմիջապես սահմանին են կպած, որտեղ որ շփման գից պիտի անցնի, հայտարարվում են հանրային շահ հանդիսացող տարածքներ։ Ինչու՞։ Պարզ է, որ այդտեղ պիտի ռազմական կառույցներ ստեղծվեն։ Բնակավայրի մեջ ռազմական կառույցներ չեն կարող ստեղծվել։ Եվ պետությունը այդ դեպքում պիտի հանրային շահ ճանաչի այդ համայնքի տարածքը և բնակիչներին կոմպենսացիա առաջացնի, առաջարկի այլ տեղերում, այլ քաղաքներում, այլ գյուղական համայնքներում առաջարկի համարժեք փոխանակման հնարավորություն։ Օրինակ, եթե այդպիսի, նորից եմ ասում, անհրաժեշտություն ինչ-ինչ պատճառներով լիներ, երկրի վարչապետը պիտի գնար և այդ որոշումը հիմնավորեր։ Բայց մենք տեսնում ենք, որ դա էլ չեղավ։ Եվ իհարկե այս հարցերը մեր Տաուշի բնակիչները, այդ գյուղերի բնակիչները ուղիղ տվեցին, որ առաջին ինչու է Հայաստանը անում միակողմանի զիջումներ, դրա վերաբերյալ վարչապետը իր փաստարկները ներկայացրեց, բայց ինքը չկարողացավ հիմնավորել, ինչու է դա լինում միակողմանի, ինչու Ադրբեջանը հենց այդ նույն Թաուշում ունի օկուպացրած հայկական տարածքներ, ինչու ինքը այդ տարածքներից իր զորքերը հետ չի քաշում, հենց նույն այդ գյուղերի հատվածում։ Եվ երկրորդ հարցը, երբ որ նա պնդեց, որ անվտանգ է լինելու ապագայում, որտեղ միջազգային իրավունքի անտեսանելի պատ է լինելու, իրեն հարցրեցին, իսկ Ջերմուկում 22 թվականին այդ միջազգային իրավունքի անտեսանելի պատ կար, ինչու այդ պատը չխանգարեց ադրբեջանցիներին օկուպացնել 240 քառակուսի կիլոմետր, մոտ 240 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածք։ Եվ այդ հարցերը, իհարկե, իմ կարծիքով բացահայտում են, որ այս ամբողջ խնդիրը այդ գյուղերի բնակիչների հետ կապված կոնֆլիկտը, այդ միակողմանի շփման գծից հետ քաշելու զորքերի միտքը, առհասարակ ոնց որ թե այլ քաղաքական նպատակներ է հետապնդում, ապակայունացնել վիճակը Հայաստանում, բողոքի ալիք արտնացնել։ Եթե Համլետ հիմա ընդհանուր պատկերին նայել Երևանի, ծառեր են հատում, մարդիկ բողոքում են, չի ավարտվել դեռ կոնֆլիկտը կոնսերվատորիայի շենքի հետ, արդեն գրողների միության շենքն են ուզում պետականացնեն, նկարիչների միության շենքն են ուզում պետականացնեն, կարծես մի շարք որոշումներ են ընդունվում շատ կասկածելի հիմքերով, տնտեսական թե իրավական, բայց բոլորը ոնց որ միտված լինեն մարդկանց բորբոքել, մարդկանց դժգոհությունը առաջացնել և ոնց որ նպաստեն երկրում ապակայունացում հրահրելու, ոնց որում դա անում է հենց իշխանությունը, իր քայլերով, իր որոշումներով։ Ես դա կապում եմ ապրիլի 5-ի այս շաբաթ ուրբաթ օրը Բրյուսելում կայանալիք ԱՄՆ, Եվրոմիություն, Հայաստան, ԵռԱԿՕՄ հանդիպման հետ։ Անհնար է դա չկապել։ Եթե նաև այս ամբողջ լարվածությանը գումարվի Ռուսաստանի Դաշնության ղեկավարների Սերգեյ Լավրովի հայտարարությունները Հայաստանի քաղաքականության վերաբերյալ, ապա ակնհայտ է կապը այդ օրվա հետ, այդ հանդիպման հետ և այդ հանդիպման օրակարգի հետ։ Ադրբեջան է իր անհանգստությունը հարապարակային հայտնեց, որ Հայաստանի համար
ԱՄՆ-ն եւ Եվրոմիությունը անվտանգության լրացուցիչ երաշխիքներ են ուզում տրամադրել, բողոքեց դրա դեմ։ ԱՄՆ-ն եւ Եվրոմիությունը հերկեցին, պնդեցին, որ նման մտադրություն չունեն, որ այդ հանդիպումը ուղղված չի Ադրբեջանի դեմ, բայց միաժամանակ եւ հայտարարեցին, որ իրենց նպատակն է Հայաստանին տնտեսական և այլ տեսակի օգնություն ցուցաբերել Հայաստանի ավելի անվտանգ դառնալու համար, այսինքն անվտանգության բաղադրիչը կա այդ սպասվելիք հանդիպման արդյունքում ստորագրվող ինչ-որ փաստաթղթերի հետ կապված։ Եվ այս ամենը վկայում է, որ կա մի օր, նշանակված է ժամկետ, Հայաստանը պիտի քայլ անի դեպի Եվրոմիություն, դեպի ԱՄՆ, ամրապնդի իր այդ պետությունների հետ ու այդ Եվրոմիության հետ, ԱՄՆ-ի և Եվրոմիության հետ իր հարաբերությունները, մի կողմից, բայց մյուս կողմից կարծես թե փորձում են Հայաստանի ներսում լարվածություն ստեղծել։ Որպես կանոն, մենք նման պրակտիկա ունեցել ենք։ Իմ կարծիքը, որ յուրաքանչյուր նման կարևորագույն որոշում ընդունելուց ընդառաջ Հայաստանում միշտ եղել է ապակայունություն։ Օրինակ, անցյալ տարի հոկտեմբերին լրանում էր ժամկետը, որ Հայաստանը որոշում կայացներ հապկի պայմանագիրը 5 տարով երկարաձգում է, թե ոչ։ Եվ տեսեք, սեպտեմբերի 19-ին եղավ հարցակում Արցախի հանրապետության վրա, էթնիկ զտում Արցախում, դրանից հետո բողոքի ցույցեր Հայաստանում, Երևանում, որոնք որ ավարտվեցին հոկտեմբերի 20-ից հետո, երբ որ լրացավ այդ ժամկետը Հայաստանի կողմից, մինչև երբ կարող էր ըստ պայմանագրի Հայաստանը իր հայտարարությունը անել, որ չի եվս 5 տարով երկարաձգում այդ համատեղ պաշտպանության պայմանագիրը։ Ես կարծում եմ, որ սա պրակտիկա է, և դա միշտ արվում է, որպեսզի ձախողել նման որոշումներ ընդունելու, նման ինչ-որ փաստաթղթեր ստորագրելու հնարավորությունը, հետաձգել դա, և եվս մի հանգամանք, ես կարծում եմ, որ կարևոր է դա, պետք է հասկանալ, որ եթե ապրիլի 5-ին Հայաստանը չստորագրի Եվրոմիության և ԱՄՆ-ի հետ տնտեսական, անվտանգության և այլ ոլորտներին վերաբերվող փաստաթուղթ, Եվրոմիությունում սկսվում են ընտրություններ այս տարի, ԱՄՆ-ում տարվավերջ սկսվում են ընտրություններ, այսինքն այլևս հնարավորություն դա այս տարի անել չի լինելու։ Դա հետաձգվելու է երկար ժամանակով և անհասկանալի հեռանկարով։ Կարելի է ասել, որ երևի ապրիլի 5-ը այն ժամկետն է, որ Հայաստանը պիտի իր այդ որոշումը ընդունի, ինքը ամրապնդում է, ամրագրում է Եվրոմիության և ԱՄՆ-ի հետ իր հարաբերությունները, թե ոչ։ Սա էլ հավանաբար պատճառն է, ինչու էս բոլոր ծրացումները այսօր մեզ հետ են ավանդաբար, հա, ինչպես որ միշտ լինում է, ինչպես ասեցի։ Պարոն Ղուլաշյան, տեսեք, մի քանի քաղաքական ուժեր, կուսակցություններ համախմբվեցին և համատեղ այսպես որոշում ընդունեցին Եվրոմիությանը Հայաստանին միանալու կապակցությամբ։ Ձեր կուսակցությունը մասնակցում էր այդ կուսակցությունների, այդ ինչպես ասում են, նախաձեռնությանը։ Ոչ, մենք չենք մասնակցում, մեզ չեն հրավիրել, նու կարող են ասել, որ իրենց դռները բաց էին, ով կուզենար կարար գար, բայց այդ գործընթացը նոր չի սկսել, այդ երեք կուսակցությունների համագործակցությունը բավականին երկար նախապատմություն ունի, ժամանակին նաև որոշ ժամանակ առաջ նաև բևերը
ժողովրդավարական ազգային բևեռն էր, կլոր սեղաններին մասնակցում, այդ Արամ Սարգսյանի հետ, Տիգրան Խզմալյանի հետ եւ Արման Բաբաջանյանի հետ. Երբ որ Արման Բաբաջանյանը ոնց որ այդ կլոր սեղաններին չէր մասնակցում. Երբ որ նմանատիպ բաներ էր քննարկվում եւ փորձեր արվում համատեղ քաղաքական հրճակագրով հանդես գալ Հայաստանի արտաքին քաղաքականության վերաբերյալ, ներքին քաղաքականության վերաբերյալ, ես այսպես եմ հասկանում, այս համագործակցությունը միավորվել են այն կուսակցությունները, որոնք որ այսօրվա իշխանությունների հետ ունեն դրական լոյալ հարաբերություններ. Մեր կուսակցությունը խիստ ընդդիմադիր է Նիկոլ Փաշինյանի կառավարությանը, քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, եւ բնականաբար այդ չափանիշով մենք չենք համապատասխանում այդ հավաքված մարդկանց կազմին, որովհետեւ իրենց համար ոնց որ թե կարևոր հատկանիշ է այդ լոյալությունը իշխող ուժի նկատմամբ, եւ հանրապետություն կուսակցությունը գործընկերն է այսօր, հասկանալի է դա Երևանում, հա, կոալիցիայի մեջ է, բնականաբար ընդդիմադիր, այսպես ասած, դիրք ունեցող գործիչների համար այդ հարթակում տեղ չէր կարա լիներ. Ինչ վերաբերվում է, որքանով դա պայմանավորված է այս իրադարձություններով, այո, եթե ապրիլի 5-ին Հայաստանը ստորագրի է Եվրոմիության հետ եւ ԱՄՆ-ի հետ որևէ փաստաթղթեր, որոնք ամրապնդում ընդլայնում են գոյություն ունեցող համագործակցությունը, մասնավորապես այդ համապարփակ եւ ընդլայնված համաձայնագիրը Եվրոմիության հետ, ԱՄՆ-ի հայտարարված ռազմավարության շրջանակում ինչ որ մի փաստաթուղթ եւս այդ դրամաբանության մեջ, եթե ստորագրվի, ապա մոտավորապես կարելի է ասել, որ ուրվագծվելու է 26 թվականի կամ, այսպես ասենք, հաջորդ խորհրդարանական ընտրությունների ընդառաջ ուժերի դասավորությունը։ Ես ձեր ուշադրությունը եւս մի հանգամանքի դարձնեմ. Հայկ Մարությանը հայտարարեց նոր կուսակցության հիմնադրման մասին, նոր ուժ անվանվելու է այդ կուսակցությունը, մայիսի 1-ին լինելու է հիմնադիր համագումարը, որը եւս լիբերալ, ժողովրդավարական եւ եվրոինտեգրման ճանապարհի կողմնակից է լինելու։ Մենք ինձ թվում է հաջորդ ընտրություններում ունենալու ենք այսպես մեծ առաջարկ եվրոինտեգրման կողմնակից կուսակցությունների, եւ ինձ թվում է Ռուսաստանի հետ այսպես իրենց գործունեությունը կապող քաղաքական ուժերը փոքրամասնություն կլինեն։ Պարոն Ղուկասյան, մի քանի օր շարունակ անցած շաբաթ ադրբեջանական հեռուստալիքները գովազդում էին այն հարցազրույցը, որը պիտի տար Արցախի նախկին նախագահ Արա Հարությունյանը ադրբեջանական լրատվամիջոցներին, բայց վերջին պահին այդ գովազդը հանվեց եթերից եւ հարցազրույցն էլ եթեր չհեռարձակվեց։ Ինչով եք դա բացատրում? Հարցազրույցը Արայիկ Հարությունյանը տվել է, դա արդեն հասկանալի է, փաստ է, բայց ինքը չի հրապարակվել, որովհետև ես ոնց հասկանում եմ, եւ Եվրոմիությունից եւ ԱՄՆ-ից կոշտ արձագանք եղավ, Ժնևյան հումանիտար կոնվենցիաները արգելում են գերիներին օգտագործել քարոզչական նպատակով, եւ Ադրբեջանի կողմից Արայիկ Հարությունյանին մեղադրանք քրեական ներկայացնել եւ այլն միջազգային հանրության կողմից չի ընդունվում որպես հիմք։ Միջազգային հանրությունը, Եվրոմիությունը, ԱՄՆ-ն
Համարում են, որ Արայք Հարությունյանը, մյուս Արցախի նախկին ղեկավարները, այլ մարդիկ, ովքեր որ գտնվում են այսօր Ադրբեջանի բանտերում, գերիներ են։ Եվ իրենց վրա տարածվում է Ժնևյան կոնվենցիայի դրույթները։ Ադրբեջանը փորձում էր բանավիճել, պնդել, որ դա այդպես չի, և ես կարծում եմ, որտեղ հրապարակային պիսի բանավեճ չեղավ, բայց ինձ թվում է, որ կուլիսների հետևում իրենք պարտվեցին այդ իրենց թեզերը, որ այդ մարդկանց իրենք կարող են դիտարկել այլ կերպ, քան գերիներ, երևի իրենց չհաջողվեց բացառությամբ Ադրբեջանի բարեկամների շրջանակից այլ պետությունների մոտ հիմնավորել։ Ու Ադրբեջանի բարեկամներին գիտեք, դա Ռուսաստանն է, Թուրքիան է, Պակիստանն է, իրենք այդ դրոշները բարեկամների կապում են ցանկացած առիթով, իհայտ են բերում, ովքեր են իրենց բարեկամները։ Ինձ թվում է, դա է պատճառը, ինչու չհրապարակեցին։ Այսինքն, հարցազրույցը արեցին, բայց հրապարակելուց խուսափեցին, որպեսզի չունենան սուր, չսրվեն ավելի, առանց հետ էլ իրենց հիմա հարաբերությունները Եվրոմիության և ԱՄՆ-ի հետ շատ վատ են։ Այսօր Ադրբեջանի բանտերում իրենց իսկ ասելով 23 հայ ռազմագերիներ կան։ Ինչ է պետք անել, որ այդ մարդկանց, ինչպես ասում են, վիճակը բարելավի և վերջապես նրանք վերադառնան հայրենի։ Դա պիտի նախապայման լիներ Հայաստանի կողմից բանակցային գործընթացում։ Հայաստանը կարող էր դա որպես նախապայման նոյեմբերի 9-ից և դրանից հետո դներ և պահանջեր, որ այդ բոլոր մարդիկ ազատ արձակվեն։ Ինչու Հայաստանի իշխանությունները այդ ճանապարհով չգնացին, ես չեմ կարող ասել, բայց և հասկանալի է, որ երկրորդ գործոնը կա, Ռուսաստանի Դաշնության գործոնը, այդ 23-ից մի քանիսը Արցախի նախկին ղեկավարներն են, որոնք որ Ռուսաստանի բարեկամներն են, մտերիմներն են, Ռուսաստանին հավատարիմ գործիչներն են։ Եվ այստեղ ևս կա խնդիր, ինչու այդ ուղությունը չի աշխատում։ Եվ ասել, որ Ռուսաստանը լծակ չունի Ադրբեջանի վրա, ուստի չի կարող պահանջել, որ այդ գործիչներին ազատ արձակեն, պիսի ենթադրության համար հիմք չկա։ Մենք տեսել ենք, որ այդ մարդկանց առհասարակ կարող էին թույլ չտալ ձերբակալել, այսինքն կարող էին ռուսական զինվորները, ռուսական զորքերը դուրս բերեին Արցախից, և Ադրբեջանը չէր կարող դրան որևէ կերպ կոչնդոտել, բայց իրենք չգնացին այդ ճանապարհով։ Ինչ որ մի ինտրիգ կա դրանում, ես կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնությունը շագրգրված է, որ այդ դատական գործընթացը լինի, և շահագրգրված է, որ այդ դատական գործընթացի արդյունքում մեղադրանքներ հնչեցվեն Հայաստանին։ Որովհետև տեսեք, ինչպես է կազմը այդ ռազմագերիների բարձրաստիճան մասով կարելի է ասել։ Պարզ է, որ Արկադի Ղուկասյանը պիտի ցուցմունքներ տա քրեական գործի տրամաբանությամբ, իրա ցուցմունքները պիտի ուղված լինեն Ռոբերտ Քոչարյանի դեմ, Բակո Սահակյանի ցուցմունքները տրամաբանորեն պիտի ուղված լինեն Սերժ Սարգսյանի դեմ, Արայք Հարությունյանի ցուցմունքները պիտի ուղված լինեն Նիկոլ Փաշինյանի դեմ, մի շարք ռազմական գործիչներ կան, որոնք որ համապատասխանաբար պիտի, եթե ցուցմունք տան, այդ ցուցմունքները ուղված լինեն Հայաստանի պաշտպանության նախարարների դեմ տարբեր ժամանակահատվածների, Սերյան Օղանյանի դեմ մասնավորապես։ Այսպես եմ ես տեսնում այդ տրամաբանությունը, կարծում եմ բոլորի համար պարզ է, որ Ադրբեջանում արդարադատության մասին խոսել անիմաստ է,
Եվ այնտեղ սկզբից որոշվում է քրեական գործը, հա պատկերը, հետո մնացած փաստերը, բաները բերվում են դրա տակ դրվեն։ Իմ կարծիքով Ռուսաստանը ունի շահագրգռվածություն, որ այդ դատավարությունը հասնի արդյունքի, որ այդ մեղադրանքները հրապարակային դառնան։ Հակառակ դեպքում ինքը դա հեշտությամբ կարող էր կանխել, եւ Հայաստանը նույնպես, նորից եմ ասում, կարող էր դա որպես նախապայման բանակցությունների ժամանակ առաջ բերեր։ Ինչը չի արել, չէ՞, տեսնում ենք, որ չի արել այս ընթացքում։ Մի հարց եմ ուզում ձեզ տալ, գիտեք, վերջերս վերլուծաբաններից մեկը շատ հետաքրքիր փաստարկներ բերելով ասաց, որ Հայաստանի ճակատագիրը որոշվելու է ոչ Մոսկվայում, ոչ Եվրոպայում, ոչ Միացյալ Նահանգներում, այլ Թեհրանում, Իրանում։ Շատ հետաքրքիր այսպես վերլուծությունների արդյունքում նա դարեց։ Համալիտ եք նման կարծիքին։ Դժվար եմ պատկերել, ինչ որոշում պիտի կայացվի Իրանը, ինչ որոշում պիտի կայացնի, որը որ Հայաստանի ճակատագրի վրա ազդի։ Որն է այդ որոշումը։ Դրա պատասխան որպես քաղաքագետ, հանելուկներով խոսալու արվեստ կա։ Ռուսաստանի Դաշնության մասին եթե հերթով խոսենք, հա, որ ոչ ես։ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի հետ կապված ունի որոշում։ Ավարտել Հայաստանի հետ ռազմական եւ տնտեսական հարաբերությունները, այսինքն դուրս բերել զորքերը Հայաստանից, դուրս բերել ռազմաբազան, դա որոշումներ են, որոնք որ պիտի կայացվեն Ռուսաստանի Դաշնությունում։ Իրանում չի կարա որոշում կայացվի այդ հարցերին վերաբերվող։ Իր հերթին Իրանում չեն կարա կայացվեն որոշումներ Հայաստանը Եվրոմիության անդամ դառնա թե չէ։ Դա դրա վրա եւս Իրանը չունի ազդեցություն այդ որոշումների վրա։ Ինչ կարող է Իրանը առաջարկել Հայաստանին, եթե այսպես հարցը ձևակերպենք։ Ստեղել ոնց որ թե շատ բան չկա, ինչ կարող է պատժամիջոցների տակ գտնվող Իրանը առաջարկել Հայաստանին։ Գրեթե ոչ մի բան։ Նույնիսկ այսօր այդ Իրանի, իհարկե, կուրդ իր քորոշումը հայտնի է, որ Ադրբեջանի հարձակման դեպքում Հայաստանի վրա Իրանը միջամտելու է պատերազմի մեջ, բայց դա էլ, օրինակ, կարող է դա դառնալ փաստաթուղթ։ Կարող է Իրանը Հայաստանի հետ կնքել փաստաթուղթ, որ Հայաստանի վրա հարձակման դեպքում Իրանը միջամտելու է պատերազմին։ Նման հրճակագիր ունի Ադրբեջանը Թուրքիայի հետ։ Ես կարծում եմ, որ դա քիչ հավանական է։ Դա քիչ հավանական է ոչ միայն այն պատճառով, որ Հայաստանը դժվար թե գնա նման քայլի, այլ նաև քիչ հավանական է, որ հենց Իրանը պատրաստ լինի Շուշիի հրճակագրի պես հրճակագիր Հայաստանի հետ միասին անել ենթադրենք Սյունիքում։ Չափազանցված են իմ կարծիքով գնահատականները Իրանի կարողությունների մասին։ Հասկանալի է, որ Իրանը ունի շահեր եւ ինքը անընդհատ կրկնում է, որ տարածաշրջան չպիտի մտնեն այլ զորքեր։ Բայց մյուս կողմից էլ այլ զորքեր մտել են տարածաշրջան։ Ըստ էության Թուրքիայի ներկայությունը Ադրբեջանում դա ի՞նչ է։ Այլ զորքեր չեն։ Այլ զորքեր են։ Եվ ինչ դրա հետ կապված կարող է անել Իրանը
Ինքը համակերպվում է այդ ամենի հետ։ Համակերպվում է Ռուսաստանը, տեսեք, Ռուսաստանի Դաշնությունը շրջանցում է այդ հարցը, որ Արցախի վրա հարձակման ժամանակ, 20 թվականի ագրեսիայի ժամանակ, բա Թուրքիայի F-16 կործանիչները ինչ էին անում Ադրբեջանում։ ՆԱՏՕ-ի ռազմական բաղադրիչ չեն դրանք։ Ռազմական բաղադրիչ են ՆԱՏՕ-ի։ Այսօր Սերգեյ Լավրովը ասում է, որ Եվրոմիության դիտորդական առաքելությունը դուրս է եկել Եվրոմիության շրջանակից, արդեն դարել է ՆԱՏՕ-ի ռազմական ներկայություն։ Իսկ Թուրքիայի դիտորդական կենտրոնը Աղդամում, դա ինչ է։ Դա ՆԱՏՕ-ի անդամ պետության ներկայություն չի։ Այսպիսի հարցեր կան, որոնք որ կարծրատիպերից դուրս են։ Պարզվում է, որ Ռուսաստանի համար ՆԱՏՕ-ն չի ներառում Թուրքիա, Իրանի համար իրենք ասում են այլ պետությունների զորքեր չպիտի լինեն, բայց դա էլ այդ դեպքում հարց է, էլի վերաբերվում է Թուրքիային, վերաբերվում է Ռուսաստանին, թե ում է վերաբերվում։ Հասկանալի է, որ պարզ և ուղիղ, քանի որ չեն կարող խոսել ոչ քաղաքական գործիչները, ոչ վերլուծաբանները, այսպես ենթադրությունների համար մեծ դաշտ է բացվում։ Ես գտնում եմ, որ Իրանը, այո, ունի տերակատարություն, իր շահերը ունեն նշանակություն, բայց Իրանի շուրջ տարածաշրջանում, Վրաստանում, Ադրբեջանում, Հայաստանում քաղաքականություն կառուցվել այսօր այդպիսի գործընթաց ես չեմ տեսնում։ Եղավ, պարոն Ղուկասյան, շնորհակալ եմ այսօրվա համար, շնորհակալ եմ, որ մեզ հետ էիք, սիրելի բարեկամներ, հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանն էր իր մեկնաբանություններով հերթական անգամ Բաց TV-ի տաղավարում։ Մնանք լավատես, ցտեսություն։